Իսկ այն, որ ասաց նրա մասին, որ 90% մեր զինծառայողները հայտնվել են գերության մեջ ռուս խաղապահների տեղավորումից հետո, այսպես ասած, ապա ես կարծում եմ, որ երբ որ այդտենց մեր կապարանոց մեղադրանքներ են հնչում, ապա Ռուսաստանի դեսպանը պարտավոր է արձագանքել այդ հայտարություններին և տալ գնահատական այդ հայտարություններին և պարզաբանել հայ ժողովրդի համար արդյոք այդպես է, թե ոչ։ Մենք գիտենք, որ նոյեմբերի 9-ի գիշերը ստորագրված Երակողմ պայմանագրից հետո կար ժամկետ, որի ընթացքում պետք է զինծառայողները լքեին այդ տարածքները, որը ինքը արդեն ստորագրել էր, բայց ժողովուրդը դեռ չէր հասկանում, ժողովուրդը դեռ շոկի մեջ էր, այդ թվում զինվորը, այդ թվում սպան, որովհետև ոչ մեկ չէր պատկերացնում, որ այն պահին, երբ որ պատերազմը գալիս է մի ճիշտ արունալի, շատ դաժան, բայց գալիս է մի պահի, որ արդեն թշնամու համար է դժվար այդ պատերազմը վարելը, ու մենք լավ հասկանում ենք, ինչ է նշնակում դաշտավայրային պայմաններում պատերազմել և ինչ է նշնակում լեռնային պայմաններում կրվել։ Մենք տեսել ենք քարտեզը այդ գործողությունների պատերազմական, մենք տեսել ենք, թե որտեղ էր կանգնել հայ զինվորը և հետ չէր գնում, և որտեղից Նիկոլ Փաշնյանը հրաման տվեց այդ ամենը կանգնացնել և հանձնել Շուշին և մնացածը։ Մենք շատ լավ հասկանում ենք այդ ուղին, որով գալիս էր ադրբեջանական զորքը, չնայած որ բոլոր ուղիներով փորձել էին հարձակվել, բայց ընտրել էին Հադրութի և Շուշին ուղությունը, և ես չլինելով զինվորական, բնականաբար ուղակի լինելով մարդ, որը ունակ է դրամաբանելու, ես հասկանում եմ, որ Հադրութն էլ է հանձնվել Շուշին հանձնելու համար, և հենց դրա համար են այդ բոլոր խոսակցությունները հետ նահանջի և այլը, դրա համար են այն մանիպուլյացիաները, ձեզ խափում ասում են հենց հիմա Թաքուն, ինչ-որ Ալենը, ինչ-որ լավ նորություններ պիտի լինեն և այլը, որն էր լավ նորությունը, 5000 զոհներ լավ նորությունը ժողովուրդ, Արցախի 72%-ներ լավ նորություն ժողովուրդ հանձնելը, իդեպ ուզում եմ ձեզ հիշացնեմ, որ 1700 տարվա մեջ, եթե չեմ սխալվում, գուցե սխալվում եմ, դա առաջի հող նվաճելներ, ազատագրելներ հայ ազգի կողմից, և եթե մենք այդքան չկանք, որ այսօր ի վիճակի չենք դա պահել, դա արդեն մենք հարցերս մենք ինքներս պիտի տանք, ու կա ինչ-որ մեկը, ով որ այսօր զբաղեցնում է երկրի գլխավոր, այսպես ասած, աթոռը, և տանում է մեր պետությունը ոչ միայն պատերազմի, ոչ միայն պարտության, այլ նաև այս հենց խայտարարակության ու նվաստացման ճանապարով պետականության ոչնչացումը։